छान बोस्ती कानु छान ये वाखा की वार सु छान प पच्चा गंदी हिंग गेरो था तो गुमारता की चारा छान तेसुच बोस्ती कानु छान आवाग ले चेना वागिनाक मिनासानी पारु मिनासान यस कुजे नाई दुख पात में एक जेर अशखतान की दजवारु चुनेरी मासिन ये इंचु हास्तानी हारा पे छान खा खाचिनेरे अरनाजनापेस हकवाचेन ճշգրտորեն պահպանել հակահամաճարակային կանոնները ձեր փորձի մասին կուզեի ներկայացնել։ Ողջույն ձեզ, հարգելի քաղաքացիներ, սիրելի հայրենակիցներ։ Դեռ ոչ այդքան վաղ անցյալում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա հեղափոխության ժամանակ ես ինքս լսում էի մեր հասարակության կողմից, ոստիկանը մերն է, ոստիկանը մերն է, կոչերը։ Սակայն այսօր, այս դժվարին պահին, ձեզ հետ խոսում է արտաքին ծառայություն իրականացնող մի ոստիկան, ով ծառայություն է իրականացնում գրեթե ամբողջ օրը։ Գաղտնիք չէ, որ մենք ծառայություն ենք իրականացնում բոլոր փողոցներում, բոլոր բակամերձ տարածքներում, ինչու՞ չէ նաև միջպետական ճանապարհների վրա։ Ստուգում ենք պարետի կողմից սահմանված իրավական ռեժիմի պահպանումը։ Սակայն լինում են դեպքեր, երբ մեր հայրենակիցները տարբեր պատճառաբանություններով չեն ցանկանում պահպանել այդ իրավական ռեժիմը։ Այո, լինում են դեպքեր, երբ երիտասարդության շրջանում փորձում են ոստիկանի օրինական պահանջները չկատարել, պարետատան կողմից հաստատված իրավական ռեժիմը չկատարել, սակայն շատ պարզ երևում է, որ այդ կոչերը կամ այդ վերաբերմունքը ոստիկանի հանդեպ դա պարզապես արհեստական լարվածություն ստեղծելն է։ Կոչ եմ անում մեր բոլոր հայրենակիցներին, հատկապես երիտասարդներին, պահպանել պարետի կողմից հաստատված իրավական ռեժիմը, կրել դիմակներ, չկրել դիմակները պարզապես այնպես, որ այն չծածկի ձեր քիթը կամ այն իջեցնել ձեր դնչի տակ, կրել ճիշտ կարգով, ամբողջությամբ, որ այն լրիվ ծածկի ձեր բերանը։ Լինում են դեպքեր, երբ մեր քաղաքացիները տեսնելով ոստիկանության վերակարգերին փողոցներում կամ իրենց բակային տարածքներում փորձում են արագորեն ստեղծել մի այնպիսի իրավիճակ, կարծես թե նրանք պահպանում են կամ պահպանել են պարետի կողմից սահմանված իրավական ռեժիմը, և ոստիկանության խիստ արձագանքի դեպքում փորձում են արհեստական լարվածություն ստեղծել, ինչու չէ նաև ասում են, որ ոստիկանությունը կատարում է անօրինական գործողություններ։ Այո, ոստիկանությունը կարող է կիրառել հարկադրանքի միջոցներ, և այս ճգնաժամային վիճակում նմանատիպ հարկադրանքի միջոցներ կիրառվում են, կազմվում են վարչական արձանագրություններ վարչական իրավախախտումների վերաբերյալ, սակայն ես ինքս կցանկանամ նշել, որպես արտաքին ծառայության ներկայացուցիչ, դա մեր նպատակը չէ։ Մենք չենք փորձում քաղաքացիներին տուգանել, մենք չենք ուզում քաղաքացիներին տուգանել, մենք հակված ենք այն հորդորին, որ յուրաքանչյուր քաղաքացին պետք է իր մեջ ունենա այնքան իրավագիտակցություն, որպիսի հասկանա իր կողմից կատարվող գործողությունների լրջությունը։ Ամեն օր դուք տեսնում եք, որ բոլոր հաղորդակցման միջոցներով ձեզ հորդորում են կրեք դիմակներ, որպիսի փրկեք կյանքեր։ Այո, դա այդպես է, կրեք դիմակներ պատշաճ կերպով։ Շնորհակալություն։